Այսօր Օրդ Իսահակյանոն է, 48 տարի առաջ այս տան թոնրի շուրջին ծնվեց իմ անուկ, որն իր ճիճով ազդար արեց մեծ ընտանաստեղծի կամուստը։ Նույնիսկ նրա ծնողները, Սահակ աղան և Ալմաս խանումը, չէին պատկերացնում, որ կարող են իրենց 7-րդ զավակը աշխարհ գալով բերել անմահություն Իսահակյան գերդաստանին և ուրվող ազգին։ Իսահակյանի այն անմահությունը պայմանավորված է նրա ստեղծագործությունների ազգայնականությամբ։ Նրա ստեղծագործությունները հին էին ավանդական ու ավանդապաշտ, բայց միևնույն ժամանակ նոր ու նորովի։ Նրա ստեղծագործությունները տիեզերական էին ու երկնային, բայց միևնույն ժամանակ երկրային և բողոք։ 120-ից ավելի կոմպոզիտորներ են անդրադարձել Իսահակյանի ստեղծագործություններին, այդ թվում Արամ Խաչատրյանը, Ալեքսանդր Հարությունյանը, Էդվարդ Միրզոյանը, Ավետ Տերտերյանը, Սփյուռքի կոմպոզիտորներից Ալան Հովանեսը, Գալանդերյան, Բարսեղ Կանաչյանը և ուրիշներ։ Նրա երգերը հնչում էին ոչ միայն հայրենիքում, այլև հայրենիքի սահմաններից դուրս։ Ռուս մեծ կոմպոզիտոր Սերգեյ Ռախմանինովը, ով գրեց բանաստեղծություն, ուրի փոքրիկ բանաստեղծության հիման վրա երաժշտություն, այսպես է բնորոշել Իսահակյանին. «Բնության ընկալման զարմանալի երաժշտական զգացողություն ունի այս հայ բանաստեղծը»։ Եթե բոլորը կարողանային այսպես բանաստեղծորեն գրել բնության մասին, ապա մեզ կոմպոզիտորներից կմնար մի փոքրիկ հպում տեքստին ու պատրաստ էր երգը։ Իշքան իշքան ուզեր լինել ցիմբոր հասարակ, հայության բոլոր ոսոխների դեմ կռվեի անդուլ, անի հզոր պարիսների տակ։ Այս երգը ինձ համար շատ մեծ նշանակություն ունի, որովհետև իմ անունը Անի է և Անի քաղաքի անունով է կրվել իմ անունը։ Անի քաղաք, Անի բանաստեղծություն, ավելի Իսահակյան, միշտ բան մտածելու տեղ չկար արդեն, բայց շատ ուրախ եմ, որ խոսեմ, շատ ուրախ եմ, որ իսկում եմ Գյումրեցի իմ հայրենակիցների հետ։ Այստեղ երկնել են նախնիները իմ, դարձել է այստեղ նյութը կաղապար։ Հարել է այստեղ երազը մարմին, չկնաղ երազը, որ չունի կող։ Շատ ուրախ եմ, որ այս վարպետի տան կամարների տակ նորովի հնչեց մի նոր երգ, որը համալրեց այդ աստղապույլը, և ամենակարևորը, որ այդ նոր երգը հնչեց վարպետի տան հարկի տակ, իսկ բանաստեղծությունը հրաշք բանաստեղծություն է, որ հրաշք երգի վերածվեց։ Վարպետը Անին շատ էր սիրում և միշտ ասում էր, Անին մենք մեր առջևում ունենք, ոչ թե հետևում։ Նա միշտ պատկերացնում էր, որ Անին կտեսնի մի օր այս հատվածում, այնքան մոտ, բայց մի քիչ հեռու ես Անին, իսկ Անին ոչ միայն հայոց մայրաքաղաք լինելուց բացի նաև մեր մարզի, մեր Շիրակի, Գյումրի քաղաքի համար դա մեծ նշանակություն ունի, մեր զարդն է, մեր խորհրդանիշը Անին, երգն էլ դարձավ մեր թանգարանի խորհրդանիշը։ Շատ շնորհակալություն բոլորին այս գեղեցիկ միջոցառման և երգի կատարումի համար, հրաշք է։ Իսկապես հաճելի է տեսնել,
սեպագում որքան մարդաշատ էր եւ փոքրիկ երեխաների շուրթերից նույնիսկ լսում էր Իսահակյանի բանաստեղության տողերը, հնչեցին երգը, որը դարձավ նաեւ հոգու պատարակ, բարձրանալով վերև փառավորվեց վարպետի հոգին, քանզի տասնամյակներ անց նորից վերադարձան իրակունքներին, հիշելով այդ բանաստեղծությունները, երգի վերածելով, որոնք դառնալու են մեր թանգարանի հիմնը, կտակն է դառնալու մեր, որ պիտի կարողանանք սերունդներին փոխանցել։ Հուսանք, որ Անին մի օր կդառնա մերը եւ կկատարի վարպետի երազանքը, այն քարե երազանքը, որ մոխիներից պիտի հառնի։ Կռվում ենք մտած արյուն ու քարտի, դարեր կռվում ենք ատամատամի, մեռնում կանգնա։ Իմ խորի շնորհակալություն եմ հայտնում Անի, Փոլ եւ Նաիրեին, քանի որ նրանց նախաձեռնությամբ այս ստեղծագործությունը նոր շունչ ստացավ եւ նոր կյանք ունեցավ հետագա։ Իմ շնորհակալությունն եմ ուզում հայտնել Մարգարիտ Սարգսյանին, Կոմիտեսի անվան Պետական Կոնսերվատորիայի պրոֆեսոր եւ դաշնակահար, այս սքանչելի երաժշտությունը գրելու համար։ Եվ սպասում եմ եւ դարեր ոտքի, ծնողները Սարգիս եւ Զվարթ Բերբերյանները, հայրս մայրս, դիտում են երկինքից եւ սկում եմ, որ իրենք շատ հավարտ են ինձ մոտ։ Սա կյանքումդ ուզում ես, որ ծնողներդ քեզ մոտ հավարտանան, ուզում ես մի բան անես, որ հայրենիքիդ օգնես, ազգիդ օգնես, հայրենակիցներին օգնես։ Ու ամեն կյանքում, որ ես 11 տարի սիրողական բարախումբ եմ բարել, հայ մշակույթն եմ բահել, բարեմ սովորեցրել, ոչ մի օր բեմերից անգամ չեմ հասկացել, որ արել եմ ինչ-որ հայրս ինձ մով պիտի հպարտանար։ Բայց աս Վարյանին, աս Ռուբեին զգում եմ, որ ինքը դիտում է ու ուրախ է ինձ մով։ Ես ինձ մով ուրախ եմ, հպարտեմ, որ մի սենց ավազի գետի նման կամ մի ավազի հատիկի նման օգներ եմ հայրենիքիս։ Իսկ Ավետիք Իսահակյանի այս բանաստեղծությունները մեր շնչում են, կանչում են մեզ հայրենիք, կանչում են մեզ, որ մենք կենանք մեր հայրենիքին, ընդհանուր հայրենիքին։ Ու ինձ համար շատ կարևոր է ընդհանուր հայրենիքը, Արևմտյան Հայաստանը, Արցախը, Հայաստանը, ինձ համար դա շատ շատ կարևոր է։ Իվեր արդասահմանցի սկում եմ, որ աս երգը այդ երգն է, որ մարդիկ, որ լսում են, հասկանում են գանչը հայրենիքից իրենց, գանչը, որ իրենք նայեն իրենց սրդին խորը եւ թուրս բերեն այդ հայրենասիրությունը, ազգասիրությունը հայրենիքի հանդեպ։ Եվ աս Ավետիք Իսահակյանի բարերը ատ է ասում, եւ անշուշտ Անդրանիկ Մալխասյանի ձայնը ու Մարգրիտի Սարգսյանի երաժշտությունը, ամփոխչությունը, բոլորը իրար են կապված։ Երեքի այդ ամփոխությունը գանչում է բոլորին։ Ու գնացինք անցյալ շաբաթ օրը Ավետիք Իսահակյան տուն թանգարան Երևանում, առաջին պրեմիերան եղավ աս երգին, ու երկու շաբթի տեսահոլովակը ցույց տվեցին Հերադեսիլի վրա։ Այսօր մի դարբերփան է, այսօր Ավետիք Իսահակյանի տանն ենք, որ ինքը ծնվել է, ոնք մեծացել է, ու մի քիչ անթին Անի քաղաքում բսակվել է իր սիրելի գնոջի հետ։ Ու իմ սկացումները շատ հավարտ եմ, որ հոսեմ, շատ ուրախ եմ, որ հոսեմ, եւ
Ուզում եմ, որ իմ հայրենակիցները մասնակից դառնան այս երգին եւ իրենց տանը մեջ հնչեցնեն այս երգերը, հնչեցնեն այս տեսակ երգերը, բահեն մեր մշակույթը, մոդիկ լինեն հայկական երաժշտության եւ փոխանցեն այս երգերը հաջորդ սերունդին, չբահեն իրենց համար։ Երեխային պիտի սովորեցես առաջին օրը, ինչպես որ հայրս ամեն գիրակի առավոտ Անուշ օպերա էր միացնում, որ մենք Անուշ օպերայով մեծանանք, դամագամ-ալգամա, այսինքն բան չունեինք, որ դարբերակ, ուրիշ դարբերակ չունեինք, ուրիշ այդ տեսակ երաժշտությամբ ենք մեծացել, Օֆելիա Համբարձումյան, Բելլա Թարպինյան, այդ տեսակ, հիմա անունները միտքս չեն գալիս, բայց ես շատ էի սիրում Օֆելիա Համբարձումյանի երաժշտությունը, ու այդ սովորությունները ծնողքից է գալիս, ծնողքին բարդականությունն է իր երեխային սորվեցնել այդ երաժշտությունը, և իրենք իրենց հաջորդող սերունդներում փոխանցել։ Ձարգերի դարը, ձարգերի դարը, դարը։